Վայքի Զնաբերդ գյուղում եւ Պապա Յուղին էլ մարտական սկսվեց հենց Վայքի Զնաբերդ գյուղի ինքնապաշտպանությունից։ Այս լուսանկարում Արցախյան գոյապայքարի տարիներին հայրենիքին զինվորագրված Քելեշյանների գերդաստանն է Ռոլանդ Քելեշյանի գլխավորությամբ։ Սերելով պատմական Հայաստանի մշոկ գավառից եւ նախնիներից ժառանգելով հայրենիքի համար պայքարի ոգին, երեք եղբայրներն ու նրանց երեք անչափահաս զավակները 1988-94 թվականներին մեկնում են Արցախ եւ միանում ազատագրական պայքարին։ Առաջի անգամ, երբ որ ես ու Ռոլանդն էինք մեկնում ռազմաճակատ 89 թվին, մաման երբ որ ճանապարհում էր, ասեց, բայց խի դուք էլի։ Ռոլանդը շուռ եկավ շատ հանգիստ, ասեց, «Մամ, բա ով»։ Միշտ իմ հայրը կրկնում էր, որ ամեն ինչ սկսվում է հայրենիքից, եթե մարդը չսիրի իր հայրենիքը, չկարողանա պաշտպանել իր հայրենիքը, նույնքերպ չի կարողանա սիրել եւ պաշտպանել իր ընտանիքը։ Ռոլանդը Քելեշյանների ընտանիքի միջնեկ զավակն էր, նաև հրամանատարն իր երկու տղաների ու եղբայրների։ Նա անձամբ էր սպարապետին խնդրել, որ թույլատրեր իր անչափահաս զավակները նույնպես կռվեն հակառակորդի դեմ։ Ասաց Վազգեն, թույլ տուր, գոնե իմ ջոկատով մասնակցեն, որ անդադ չփախնեն, ես էլ չգամ մանգամ։ Ասաց թույլ եմ տալի Ռոլանդ, ու տենց էլ եղավ, բոլորս էլ մասնակցում ենք։ Ռոլանդ Քելեշյանը ռազմաճակատը մեկնել իր ջոկատով։ Մի խումբ կամավորներ նրա հրամանատարությամբ սկզնապես Վայքի շրջանում էին եւ հերթապահում էին տեղի անհանգիստ ու հակառակորդի թիրախում գտնվող դիրքերում։ Հիմա այն կարևորագույն դիրքերը Երասխի, դա ժամանակին հենց Ռոլանդի վերցրած դիրքերն է։ Ու վերցրել է դիրքերը շատ հանգիստ, սառնասրտորեն քայլելով, ուղղակի մտել ու վռնդել է հակառակորդին։ Ավելի ուշ, երբ Արցախի ազատագրումը մտնում է վճռորոշ փուլ եւ ստեղծվում են հատուկ գումարտակներ, Ռոլանդ Քելեշյանը նշանակվում է սկզբից արծիվ 24, ապա արծիվ 28 ջոկատների հրամանատար եւ ստանալով հերթական մարտական առաջադրանքը մեկնում է Կորնիձոր, ապա տեղափոխվում Բերձոր։ Ռոլանդն օժտված էր հրամանատարական որակներով, մարտական ընկերները պատմում են, որ հայրենիքի պաշտպանությունը նա վեր էր դասում ամեն անձնականից։ Ինքը շատ հայրենասեր է եղել։ Հետևի հայրենասեր թակուբիր են, որ իր կյանքը կտար հայրենիքի համար։ Միշտ ասում էր, ես դիմացից գնացող հրամանատար եմ, ինքը իրոք միշտ առջևից էր գնում։ Եվ հենց այդ վերաբերմունքները, այդ մոտեցումներ, որ համախմբում էր Ռոլանդի չորս բոլորը։ Արցախյան գոյապայքարի ընթացքում Ռոլանդ Քելեշյանը մասնակցում է Մարտակերտի, Հադրութի, Մատաղիզի ինքնապաշտպանական մարտերին, բայց մեծ էր հրամանատարի դերակատարումը հատկապես Լաչինի ազատագրման գործում։ Լաչինի Միջանսկը առաջին անհրաժեշտությունն էր, որպեսզի Լեռնային Ղարաբաղը կապվեր ցամաքային կապում նոր Հայաստանի Հանրապետության հետ, իսկ Օմարի Լեռնանսկը առանձնահատուկ էր նրանով, որ շատ դժվար էր դա ազատագրել, որպես Լեռնային տարածք ինքնուներ իր յուրահատկությունները, համար հայրս հատուկ պլան էր մշակել, որ սկզբից այդ հրետանին ապահովում էր, փոսեր էր առաջացնում այդ լեռան վրա, նոր զորքը կարողանում էր այդ փոսերով հաջորդականության բարձրանալ Լեռնանցք ու շատ քիչ կորուստներ տային։ Գնդապետ Քելեշյանի մարտական ընկերը վերհիշում է, որ Լաչինի ազատագրման ժամանակ Ռոլանդին նախքան դեսանտագրոհային գնդի օգնության հասնելը բավականին երկար ժամանակ հաջողվեց 8 հոգով պահել ավելի քան 7 կիլոմետրանոց ճակատ։ Իրանք իրականացրել են, ոնց որ շատ զորքի նմանակում գնում էին այդ քիչ ջոկատով, մի օր մի լեռից էին, սարից էին կրակում, մյուս օրը մյուս սարից էին կրակում, ու ոնց որ ձևանացնում էին, որ մեծ զորքա կայնացը, թե որ հակառակորդը չունենա այդպես միտք, իմանալով, որ այդ զորք չկա, առաջ շարժվի։ Գնդապետ Երեմինի խոսքով իրենք այն ժամանակ ամփորձ էին, բայց շնորհիվ հրամանատար Քելեշյանի անվարան մտան մարտի մեջ և կատարեցին իրենց մարտական խնդիրը։ Կրակում էին մեր վրա, մենք չէինք հասկանում, որտիս են կրակում, եւ այդ մարտի ժամանակ տեսա ինքը ուսին դրած ինքնաձիգը, ասած հանգիստ գալիս է դեպի մեր դիրք, կողը շվոցներ գնդակների, ինքն էր ոնց որ բալի տեղ չդներ, ու այդ ամեն ինչը, եւ ես տեսա, եւ իմ զինվորները տեսան, իհարկե դա ոնց որ ազդեց, ոգևորեց, ոնց որ դուխ եկավ տեղը։ Ռոլանդի եւ մյուս Քելեշյանների հերոսական պայքարն ու սխրանքը ռազմաճակատում գնահատում էին ոչ միայն ազատամարտիկները, այլև փորձառու հրամանատարները եւ նաեւ սպարապետ Վազգեն Սարգսյանը։ Դու Ռոլանդը վաստակել եք
այդ հեղինակությունը բոլոր կրվող տղաների, կրվող զորավիարումների մեջ և դերևս 89 թվականից սկսած մինչև 90 արդեն 4 թիվն է, արդեն 5-6 տարի առաջին օրվանից դուք կաք կրվող ջոկատներին հետո արդեն կանոնավոր բանակում փառքու պատիվ ձեզ անորեն թուրքն է տիրել մայր հողին ինչ սրտով պիտի մտնենք անքողին Որպես քայլեր գրված «Աղբերս ու ես» երգը նվիրված է հենց Ռոլանդ ու Ռոմի կեղպայրներին, որոնց պայքարը վարակիչ ու գոտեպնդող էր առաջնագծի բոլոր զինվորների համար։ Դե երկը գրելա տոտիկը, Կուսան տոտիկը, Աշոտը Բեգոյան, այդ իր ազգացմունքներն էր, հենց մեջենի տակ խրամատների մեջ էլ գրվելա «Աղբերս ու եսը» ու շատ Սենց մեծ արագությամբ ամբողջ ռազմաճակատով սկզբից տարածվեց երգը։ Ամենաթանկիրն է ինձ համար։ Արթուրը խնամքով պահում է հայրիկից մնացած ամենաթանկ հիշատակները։ Ասում է Ռոլանդը նշանակալի ավանդ ունեցավ Արցախյան գոյապայքարում, բայց հրադադարից հետո էլ չլքեց զինվորականների շարքերը։ Երկար տարիների ծառայության ընթացքում գնդապետը զբաղեցրել է տարբեր պաշտոններ, վերջինը Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանի պետի պաշտոններ։ Այսօր Քելեշյան ավակի հայրենը նվեր գործը շարունակում են նրա զավակները։ Արթուրն ու կինը ծառայում են զինված ուժերում, իսկ կրտսեր Ռոլանդ Քելեշյանը, որը պապից նաև երաժշտական տաղանդն է ժառանգել, նույնպես վճռել է զինվորական դառնալ։ Ծնողներս ինձ էլ են այդ նույն հայրենասիրական ոգով դասերակել, որ հետագայում ես էլ արդեն մեր հայրենիքի համար ծառայեմ։ Գնդապետ Քելեշյանն իր հայրենի նվեր գործունեության ընթացքում արժանացել է մի շարք մեդալների ու պատվոգրերի։ Ընտանիքի ու ընտերիմների ջանքերով հարազատ տամբակում բացվել է Ռոլանդ Քելեշյանի հիշատակին նվիրված հուշատախտակ։ Գնդապետ Քելեշյանը հիվանդության բուժման նպատակով կյանքի վերջին տարիներն անցկացրել է հայրենիքի սահմաններից դուրս, ինչպես որդին է ասում, դա մեծ ցավ ու հարված էր հոր համար։ Ինքը ապրեց, գործեց, նվիրեց իր կյանքը հայրենիքին, սակայն մահկանացում կնքեց այլ երկրում, Ֆրանսիայի Հանրապետությունում, անդադ համեմատական էր տանում Անդրանիկ Օզանյանի ճակատագրի հետ, որ նա էլ նվիրյալ էր հայ ազգին։ Մենք այսօր հենց իրենց ոգով դաստիարակում ենք մատաղ սերունդը եւ համոզված եմ, որ ինչքան մենք այդ գործը շարունակենք, այդքան Ռոլանդի եւ նման տղեկի հիշատակը միշտ մնալու է ու միշտ փայլելու են իրանք։ Լաուրա Մամյան, Վոլոդիա Տերասվացեթրյան, Զինուշ